քննասենյակ առանձնահատկություն 46 քննական կենտրոններում դիմորդները այսօր հանձնել են մաթեմատիկայի քննություն։ Քննական ամենածանրաբեռնված օրը գիտելիքները ստուգել են 5000-ից ավելի երիտասարդներ։ Քննական կենտրոններում պարետի որոշումներին հետևելը պարտադիր է, պետք է դիմակ գրել, սոցիալական հեռավորությունը պահել և կուտակումներ չառաջացնել։ Կրթության նախարարը քննությունների ընթացքին հետևել է Սյունիքի մարզում։ Արայիկ Հարությունյանը գոհ է, կապանում օրինախախտներ չկան։ Բարեկանին լավ ամենից կազմակերպված է, քիչ առաջ ավակ դպրոցում է, այնտեղ շատ լավ կազմակերպված է, նույնն է այստեղ է, 5-6 հիմնական դպրոցն է կապանի, այստեղ կաոս։ Ցույց որ սոցիալական հեռավորությամբ կանգնած են դիմորդները, նույնպես ծնողներն են ինքնակազմակերպել։ Նախարարը եղել է քննասենյակներում, զրուցել է դիմորդների հետ, նա նկատել է, որ ՏՏ ոլորտով հետաքրքրված են նաև աղջիկները։ Միասնական վերջին քննությունը հուլիսի 8-ին է, 3 առարկայից։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։